Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը տեսանյութ է տարածել իր էջում կից գրառմամբ. Ալիևը գալիս է Երևան. Երկու օր առաջ Բաքվում գիտաժողով է տեղի ունեցել, որի ժամանակ ազերի գիտնականների մի կուտոկ դիմել է ՅՈՒՆԵՍԿՕ-ին, Հայաստանին մեղադրելով մշակութային վանդալիզմի մեջ և պահանջելով անհապաղ դիտորդական առաքելություն ուղարկել Երևան, ադրբեջանական ԹՓ-Բաշին, այսինքն կոնդ թաղամասը մշակութային վանդալիզմից փրկելու համար։ Սույն գիտաժողովին ներկայացվել է Ոման Սաբուխի Հուսեյնովի գիտական հրատարակությունը, ԹՓ-Բաշի թաղամասի ճակատագիրը վերնագրով։ Հանձնարարել է ԵԽԽՎ-ում և միջազգային բոլոր կառույցներում ադրբեջանական պատվիրակների նահազանգ բարձրացնել հայերի կողմից աննախադեպ մշակութային վանդալիզմի վերաբերյալ, և ես մեկ րոպե անգամ չեմ կասկածում, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն, որի կուլուարները լցված են ադրբեջանական խավիար լափողներով, շատ օպերատիվ արձագանքելու է սույն ֆեյք գիտաժողովին։ Հա, այդ գիտաժողովի ժամանակ մի կլասիկ ապտակ էլ Իրանին է տրվել, ասելով, որ Իրանն ինչքան էլ իրեն պատրի, Երևանում գտնվող կապույտ մսկիտն ադրբեջանական մշակութային ժառանգություն է, և մի ամբողջ գիտական լեկցիա են կարդացել իրանցիներին սխալ հանելու համար։ Իսկ ինչ ենք անում մենք, ոչինչ։ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Արցախյան տարածքներում լույսի արագության բոլոր եկեղեցիներից և սրբավայրերից ջնջվում են հայկականության բոլոր հետքերը։ Ղազանչեցոցից ամեն առավոտ լսվում է թուրքի ազանը, ՅՈՒՆԵՍԿՕ-ն մեզ հետ զրույցներում ընդամենն իր խորը մտահոգությունն է հայտնում և շարունակում է գթալը պահած սպասել Կասպյան Իկրայի հերթական դոզային։ Հայաստանյան ներքաղաքական կյանքում տոտալ բարդակ է, խորհրդարան չկա, կան անգլուխ ուսապարկեր և ընդդիմությունից նրանց շարքերը թռած 1-2 գեղցի շուստրիներ, որոնց համար կաբինետի ռուչկան շատ ավելի կոնստանտ արժեք է, քան այն համատարած կործանումը, որն այլևս կախվել է Արցախի և Հայաստանի արյունատար վերջին անոտներից։ Ու երբ Ալիևն ասում է, ես Երևան մտնելու եմ ոչ թե տանկերով, այլ հանգիստ քայլելով, չզարմանաք, որ տեսանելի ապագայում Ալիևին Մեհրիբանի հետ տեսնենք Կասկադում չայ խմելուց։ Բայց մի խնդրանք էլի, չմիացնեք ֆեյք հայրենասիրության ձեր կնոպկան և Հավլաբարի 3 մանեթանոց ողբ չկապեք։ Մենք հնձել և հնձելու ենք այն, ինչ ցանել ենք։ Իսկ մինչ այդ հենց առաջին օրերին ազերի վիժվածքները Հադրութում տիրի թիրախ էին սարքել հայկական խաչքարերը, բայց այս վանդալիզմը ՅՈՒՆԵՍԿՕ-ն չի տեսնում։ Նախ, որովհետև մեր խաչքարերի և եկեղեցիների վրա Իկրա չկա կսած, և երկրորդ, ինչպես արդեն ասացի, հայաստանյան քաղաքական դաշտի բոլոր բևեռներում տոքսիկ բարդակ է։ Բերձորի և շրջակա գյուղերի հայկական ողջ ժառանգությունը, հուշարձաններ, եկեղեցիներ, մատուռներ, տասնյակ խաչքարեր, աղբյուրներ և հասարակական նշանակության այլ շինություններ կոչնչացվեն Ադրբեջանի կողմից, ինչին ականատես ենք օկուպացված բոլոր տարածքներում՝ Նախիջևանից մինչև Արցախ, Շուշի, Հադրութ, Քարվաճար և այլն։ 6. Հայաստանի Հանրապետության Գորիսի շրջանի հայկական գյուղերը, որոնք սահմանակցում են Լաչինի միջանցքի հայկական գյուղերին, կդառնան սահմանային և կգտնվեն Ադրբեջանի զինված ուժերի ուղիղ նշանառության տակ։ Ավելին, Ադրբեջանի համար հնարավորություն կստեղծվի էլ ավելի ամրապնդել իր ռազմավարական դիրքերը Սյունիքի հանդեպ, հաջորդ պատերազմում ունենալով բացահայտ առավելություն, իսկ դա կգոյացնի նոր սպառնալիք, հաշվի առնելով Ադրբեջանի տարածքային հավակնությունները Սյունիքի նկատմամբ։ Եվ 7. Հայաստանը բանակցային դիրքերում հերթական միակողմանի զիջումը կանի Ադրբեջանին։ Իսկ ո՞նց է Ադրբեջանն ուզում վերցնել քաղաքը։ Ադրբեջանը հղում է կատարում կապիտուլյացիոն փաստաթղթի 6-րդ կետին, ըստ որի կողմերի համաձայնությամբ Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև կապն ապահովելու համար առաջիկա 3 տարիների ընթացքում պիտի հաստատվի Լաչինի միջանցքով նոր երթուղու կառուցման նախագիծ։ Ադրբեջանը ինքնակամ սկսել է կառուցել այս նոր ճանապարհը, որն անցնում է նոր երթուղով, կապելով Գորիսի Կորնիձոր գյուղը Շուշիի Հինշեն գյուղի հետ, այդպիսով շրջանցելով Բերձորն ու Հարակից գյուղերը։ Դատելով Ադրբեջանի կողմից պաշտոնապես հրապարակված լուսանկարներից, այս ճանապարհի մեծագույն մասն արդեն պատրաստ է շահագործման։ Ստացվում է, որ Ադրբեջանը խախտում է եռակողմ հայտարարությունը, քանի որ ոչ միայն խախտված են ժամկետները,
Ըստ հայտարարության, նոր ճանապարհի հարցը պետք է քննարկվեր 2023 թվականի նոյեմբերից ոչ շուտ։ Այլև նախնական պայմանավորվածությունն առային, որ նոր ճանապարհի երթուղին պետք է համաձայնեցված լինի կողմերի միջև։ Թե Արցախի Հանրապետության ղեկավարությունը, թե Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունները պաշտոնապես չեն խոսում որևէ նման համաձայնեցման մասին, սակայն լրագրող Նայիրի Հոխիկյանի հարցմանն ի պատասխան Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչապետի աշխատակազմից ուղարկված պատասխանից պարզ է դառնում, որ Բերձոր քաղաքն ու հարակից գյուղերը հանձնվելու են Ադրբեջանին։ Սա կարող է նշանակել, որ կամ արկա է գաղտնի պայմանավորվածություն ադրբեջանական կողմի հետ, կամ Ադրբեջանը միակողմանի օրեն խախտում է երրակողմ հայտարարությունը, որին Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունը որևէ կերպ չի արձագանքում։ Կա ևս մեկ կարևոր մանրամասն, որի վրա ուշադրություն է դարձրել լրագրող Վահե Սարգսյանը. Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնական կայքում հրապարակված երրակողմ հայտարարության մեջ վերոնշյալ 6-րդ կետի հայերեն թարգմանության մեջ հայտնվել է միջանցքի երկայնքով արտահայտությունը, ինչը փոխում է ռուսերեն բնօրինակում առկա մտքի տրամաբանությունը, որը սահմանում է ոչ թե երկայնքով, այլ միջանցքում։ Ռուսերեն «Նովովա մարշրուտա դվիժենիե Պալաչինսկումու կարիդորու» և կարող է նշանակել թե միջանցքով, թե միջանցքի երկայնքով։ Ըստ էության հայկական տեքստը սահմանում է միայն երկայնքով տարբերակը։ Ինչ վիճակ է վերջին պատերազմից հետո։ Արցախյան երրորդ պատերազմից հետո ըստ նոյեմբերի 9-ի երրակողմ գրավոր հայտարարության հաստատվեց Լաչինի միջանցքը, որն ունի 5 կիլոմետր լայնություն և որը գտնվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո։ Արդյունքում Բերձոր քաղաքը և դրան հարակից մի քանի գյուղեր թեև չընկան ադրբեջանական օկուպացիայի տակ, սակայն դրանք ամբողջությամբ շրջափակված են ադրբեջանի զինված ուժերի կողմից և գտնվում են խիստ խոցելի վիճակում։ Բերձորում և հարակից շրջանում, որը հայաթափվել էր 18-րդ դարի երկրորդ կեսերին, 1992 թվականից ի վեր նորից վերահաստատվել էին հայեր, որոնց թվում էին Ադրբեջանի հայաշատ բնակավայրերից և հյուսիսային Արցախից բռնագաղթվածներ, Սիրիայից, Իրաքից, Ռուսաստանից հայրենադարձներ և այլն։ 2020 թվականի նոյեմբերին Բերձոր քաղաքի բնակչությունը կազմում էր շուրջ 2000 մարդ, իսկ հարակից գյուղերի, Աղավնոյի, Եղծահողի, Ներքին Սուսի հետ միասին այս հատվածում բնակվում էր ավելի քան 3000 մարդ։ Պատերազմից հետո Աղավնո և Եղծահող գյուղերը շարունակում են մնալ հայաբնակ, իսկ Բերձոր քաղաքը մասամբ է բնակեցված, շուրջ 200 հոգի։ Շարունակում են գործել տեղական ինքնակառավարման մարմինները, որոշ առևտրային կետեր և եկեղեցին։ Չնայած համեմատաբար սակավ բնակչությանը, այնուամենայնիվ այս բնակավայրերը ներկայումս ևս կարևորագույն նշանակություն ունեն Հայաստանի Հանրապետություն Արցախ կապի համար, քանի որ նրանց առկայությունը հավելյալ անվտանգային միջավայր է ստեղծում միջանցքով անցնող քաղաքացիների համար, անցնում են հայկական բնակավայրերի միջով, ինչն իր հերթին առավել մեծ զգոնության է դրդում նաև միջանցքի երկայնքով տեղակայված ռուս խաղաղապահներին։